մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Լրատվական ռադիոյի եթերում Արթուն Փողեր հաղորդաշարն է, ողջույն, ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարում է իհարկե նաև հաղորդման հեղինակը թրեյդեր Նորայր Մովսիսյանը։ Ողջույն, Նորայր։ Ողջույն։ Վերջին մեկ ամիսը մենք բարբերաբար անդրադառնում ենք ճգնաժամերին կամ նախաճգնաժամային վիճակների, մասնավորապես Եվրոպայում, Հունաստանում եւ Չինաստանում։ Այսօր Նորայրը առաջարկեց, որ խոսենք այդ ճգնաժամերի ոչ թե ֆինանսական, տեխնիկական մասից, այլ դրանց հոգեբանությունից։ Ինչպես են առաջանում եւ ընթացքում ինչպես է դրսեւորում մարդը իրեն ճգնաժամի ժամանակ, այսպես ասենք։ Խնդրեմ, Նորայր, հիմնականում խոսենք իհարկե ֆինանսական շուկաների մասնակիցների հոգեբանական վիճակներից եւ դրանից բխող գործողություններից, քանի որ հասարակության պահվածքի մասին, այսպես ասած, արդեն առիթ ունեցել ենք անդրադառնանք։ Նաեւ մենք մի հաղորդման ժամանակ, երբ զրուցում էինք վերլուծությունների մասին եւ խոսում էինք տեխնիկական վերլուծության մասին, այնտեղ ասում էինք, որ մեծ հաշվով տեխնիկական վերլուծությունը աշխատում է նրա համար, որ բոլորը մտածում են, որ դա աշխատում է։ Այսինքն հոգեբանության հիմքով։ Այո, հոգեբանության հիմքով։ Նույն տրամաբանությունը եւ կանոնները գործում են շատ հաճախ նաեւ ճգնաժամերի դեպքում։ Միացյալ Նահանգների Դաշնային Պաշտային Ծառայության նախին ղեկավարներից մեկը իր աշխատություններից մեկում մի շատ հետաքրքիր միտք է արտահայտել, որ բորսաներում ֆինանսական փուչիկների սկսում են նկատել այն ժամանակ, երբ որևէ հեղինակավոր փորձագետ կամ պաշտոնյա ֆինանսական սկսում է խոսել այդ փուչիկների մասին։ Այսինքն, որքան էլ որ որպես մասնագետներ, բոլոր փորձագետները եւ մասնակիցները տեսնում են թվերով, փաստերով, տեսնում են, որ գոյություն ունեն ճգնաժամային վիճակ, փուչիկներ, պայթունավտանգ իրավիճակ, միևնույն է, հոգեբանորեն նրանք այդ փաստերը, որ տեսնում են որպես այդպիսին, չեն անցալում որպես իրականություն, քանի դեռ որևէ հեղինակավոր կենտրոնից չի եկել այդ ահազանգը։ Սա իհարկե մյուս կողմից թույլ է տալիս մենք մտածելու, որ ահազանգերը կարող են գալ առանց պատճառի, նույն մասնակիցները ֆինանսական շուկաների առմիջապես դա կընդունեն որպես իրականություն եւ կսկսեն գործել ըստ դրա։ Ունեցել ենք պատմության մեջ փորձեր, երբ օրինակ Apple-ի կազմավորման եւ գործունեության տարիներին, երբ մի դեպքով Սթիվ Ջոբսը որոշեց հրաժարվի իր արժեթղթերից, իհարկե դա լրիվ այլ նպատակ ուներ, այդ մասին նաեւ տարբեր գրքերում շատ հետաքրքիր անդրադարձներ կան, բայց բոլոր ներդրողները, ովքեր ձեռք էին բերել Apple-ի արժեթղթերը, միայն նրա համար, որ Սթիվ Ջոբսը հրաժարվում է իր արժեթղթերից, սկսեցին հրաժարվել, ոչ թե որ իրանք հետևորդն էին Սթիվ Ջոբսի, այլ որովհետև նրանք մտածեցին, որ ուրեմն գոյությունի ճգնաժամային իրավիճակ, որին բնականաբար տիրապետում է Սթիվ Ջոբսը, եւ նրա համար նա ազատվում է, որպեսզի չունենա կորուստներ, մենք էլ ազատվենք այս արժեթղթերից, որքան էլ նրանք լավն են եկամտաբեր եւ այլն, որպեսզի մենք էլ չունենանք կորուստներ։ Բայց քան չէր մտածել Սթիվ Ջոբսը։ Սթիվ Ջոբսը ընդքան մտածել հենց դրա համար էլ վաճառել էր, որովհետև դա հսկայական վնասներ էր հասցնում հենց այդ ընկերությանը ու արժեթղթերի հետ այդ իրավիճակը։ Նո միգուցե նայել կերպեր մտածել, համեմատած մեկնաբանվում է եւ ինքն էլ անձամբ մեկնաբանել է այդպես իր գործողությունը, որովհետև իրավիճակի փրկությունը նորից միայն Սթիվ Ջոբսի ձեռքում էր արդեն դրանից հետո։ Այսինքն ուզում եմ փաստենք եւ ամրագրենք հետեւյալ իրավիճակը, որ երբեմն ֆինանսական շուկաներում ձևավորված իրավիճակները, որոնք բերում են ճգնաժամերի, երբեմն ոչ այդքան իրական ճգնաժամեր են եւ չեն լինի ճգնաժամեր, չեր լինի, օրինակ նույն չինական բորսայում եղած պայթյունը միգուցե չլիներ, եթե որոշակի ազդանշաններ, իրական թե ոչ իրական, դրան չենք անդրադառնա, բայց որոշակի ազդանշաններ չլինի։ Կարելի է ենթադրել, միգուցե մի քիչ գեղեցիկ չհնչի, բայց կարելի է հետևություն անել, որ մեծապես բորսայում տիրում է ամբողջի հոգեբանությունը։ Եվ դա էլ իր հերթին կապված է նրա հետ, որ եւ ցավոք սրտի շատ ենք այս մասին ասել, որ բորսաների մասնակիցների մեծամասնությունը այսօր արդեն ոչ պրոֆեսիոնալներ են, ճնշող մեծամասնություն, եւ այդտեղ իհարկե ամբողջի հոգեբանության գործածությունը խիստ պրակտիկ է դառնում։ Բայց նույն եթե Չինաստանի օրինակի վրա նայենք, այ դու անդադար ասում ես, որ օբյեկտիվ պատճառներ ամեն դեպքում կա, հա, որ օբյեկտիվորեն ձևավորվել են իրենց իրական արժեքի շատ ավելի բարձր արժեք ունեցող արժեթղթեր եւ այլն եւ այլն։ Եթե ընդունենք, որ ոչ մեկ չի խախտում ազդակները բոլորը ճիշտ են, կամ եթե նույնիսկ ազդակներ էլ չկան, ինչ կլիներ այդ պարագային։ Իսկ ընդ ոչ մեկ չի խոսում հնարավոր ճգնաժամի մասին, օբյեկտիվորեն ինչ զարգացում կունենար նույն Չինաստանում։ Այնպես չի, որ ճգնաժամերը լինում են միայն այդ տեղեկատվությունների այդ զարգացման վրա։ Բնականաբար գոյություն ունեն օբյեկտիվ պատճառներ,
բաներ, որոնք վաղ թե ուշ հանգեցնելու են։ Անշուշտ, եթե ուղղակի տենց հիպոթետիկ դիտարկ ենք, ինչ կլիներ, եթե այդ մասին ոչ ոք չխոսեր, եւ ասեմ նաեւ, որ շատ են նաեւ պրակտիկայում դեպքերը, որ կան իրականում ճգնաժամեր, որոնց մասին ոչ ոք չի խոսում, ավելին հերքում են եւ շատ լուրջ դեմքերով, եւ մենք ինքներս էլ դրան համարյա ամեն օր ականատես ենք լինում։ Նման պարագաներում իհարկե պայթյունը լինելու է փոքրինչ ուշացած կամ ավելի երկար ուշացած եւ անշուշտ շատ ավելի ցավոտ։ Դա օրինակ եղավ 2008-9 թվականների ամերիկյան վանշարժգույքի շուկայում եւ բորսայում զարգացած ճգնաժամի ժամանակ, երբ բավականին այն ժամանակ, երբ պայթում էր Lehman Brothers ընկերությունը, իրոք պայի դա խոշորներից մեկն էր ներդրումային ընկերությունների, եւ նրա պայթյունը ինքնին բերելու էր ամբողջ ֆինանսական համակարգի պայթյունի, բայց մինչեւ վերջին պահը ոչ ոք այդ մասին չէր խոսում։ Եվ օրեր շարունակ բոլոր բանկերի ղեկավարները, ֆինանսական բոլոր կառույցների ղեկավարները եւ ֆինանսական ոլորտի պաշտոնյաները փակ սենյակում քննարկում էին, թե ինչպես փրկեն Lehman Brothers-ին եւ ինչպես կանգնեցնեն զարգացող ճգնաժամը, որը իրականում արդեն կար, ուղղակի ոչ ոք դեռ դա չէր նկատում։ Մյուսները ապրում էին իրենց առօրյա կյանքով, մտքի ծայրով անգամ չմտածելով, որ իրենց շուրջ զարգանում է մեծ ռումբ, որը պայթեցնելու է բառից բուն իմաստով ամեն ինչ։ Այսպես է նաեւ հակառակն էլ է նաեւ ստացվում, բայց միևնույն է, լիներ է տեղեկատվություն, չլիներ, թաքցնեին, թե ավելի շուտ հրապարակեին, երբ կա այն ինչ որ կա փաստացի, դա անպայման պայթել է, եւ որքան ուշ պայթեց, այնքան անշուշտ ավելի ցավոտ եւ մեծ է լինելու պայթյունը։ Դրա համար է, որ ֆինանսական շուկաներում աշխատելուց շատ կարեւոր է, որ կարողանանք որպես մասնակից հետևենք տարբեր աղբյուրների, տեղեկատվական ամենատարբեր աղբյուրների, որպեսի ամենափոքրիկ անգամ ակնարկը, որ կարող է լինել այսպես կամ այնպես, ընդունենք որպես իգիտություն, որպեսի կարողանանք օբյեկտիվորեն նայել իրադարձությունները եւ չգնալ բոլորի հետևից, որ թվացյալ այդ լավ արդյունքների հետևից։ Եթե անգամ այդ բոլոր ասվածը այս պարագային հիմնական են մեծ խոշոր ներդրողներն են, որովհետեւ դու մշտապես նշում ես, որ մեծ խոշոր ներդրողներից 1-2-ը եթե ինչ-որ բան արեցին, ասած ամբողը, հա, այսպես ասեմ, բորսայում հետևում են նրանց։ Այո, այդ հանգամանք կա, բայց այնպես չի, որ միշտ պետք է հետևել նրանց գործողություններին։ Հակառակ պարագայում կարելի ամեն ինչ դնել մի կողմ, ոչինչ չսովորել, ոչինչ չուսումնասիրել, ոչինչ չկարդալ, սպասենք, տեսնենք, ենթադրենք Warren Buffett-ը ինչ անում, մենք էլ նույնը անենք։ Բայց նույն Warren Buffett-ը լուսնից չի իջել, եւ եթե մյուս մասնակիցների 80%-ը փող վաստակելու խնդիր է լուծում բորսայում աշխատելով, ապա նույն Buffett-ը ամենևին այդ խնդիրը չի լուծում, այնտեղ հետաքրությունները եւ նպատակները լրիվ տարբեր են։ Դրա համար պետք է միշտ ունենաս սեփական տեսակետը եւ չվախենաս խոսես նաեւ այն ենթադրենք, եթե նկատել ես նախաճգնաժամային իրավիճակ, չվախենաս այդ մասին խոսել, եւ դա չվախենաս նշում անես այդ մասին եւ պահես դա աչքիդ առաջ։ Օրինակ, հենց այսօր միջազգային այդ ֆինանսական ոլորտում խոսակցություններ են սկսվել Ավստրալիայում զարգաց առաջիկայում զարգացող ճգնաժամի հնարավորության մասին։ Անմիջապես իհարկե եւ Ավստրալիայից եւ միջազգային շուկաներից փորձագետները սկսեցին հերքել այս ամենը, եւ դա բնական է, հատկապես երբ որ նոր է փորձում հանդարտվել Չինաստանը, Հունաստանը, Միացյալ Նահանգներում կարծես նոր թափ է ստանում այս տնտեսական ակտիվության եւ բորսայական նոր մակարդակի զարգացման գործընթացները, այս ֆոնին ինչ որ նոր ճգնաժամ այն էլ Ավստրալիայում անշուշտ ոչ մեկին պետք չի, բայց պետք է իգիտություն վերցնել, այն ինչ որ այսօր խոսել է, միգուցե ոչ այդքան հեղինակավոր, մի պարբերական կամ փորձագետ, ինչպես ասում են, ծուխը առանց կրակի չի լինում։ Բայց գուցե ուղղակի այդպես փոքր միտք են դրել, որը հետո այնքան կզարգանա, որ յուրաքանչյուրի մոտ ուղղակի տեսակետ հայտնելով չի, յուրաքանչյուրը պիտի ունենա իր հիմնավորումը, եւ մեր խնդիրն է արդեն այդ հիմնավորումը ընդունենք, թե որքանով է արժանահավատ, որքանով չէ։ Այն դեպս այն հիմնավորումը, որ կա ավստրալիական տնտեսության վերաբերյալ, որոշակի արժանահավատության հիմքեր իր մեջ պարունակում է, եւ դա կարելի է օրինակ այն հումքային հումքերը եւ այն արտադրանքը, որը որ արտահանվում է Ավստրալիայից եւ որի վրա հիմնված այդ տնտեսությունը, դրանք միջազգային շուկաներում արժե զրկվում են, եւ անշուշտ դա կարող է պատճառ լինել, բայց միայն դրանով չի լինի, բայց դա կարելի է ընդունել որպես առաջին ազդանշան, զանգ, ինչ օրինակ եղավ Ռուսաստանի դեպքում։ Ռուսաստանը սկսեց կորուստներ ունենալ եւ քանդվեց տնտեսության որոշակի հատված կամ հարթություն, եւ քանդվեց նաեւ փոխար իրենց արժույթը այն բանից հետո, երբ տեղի ունեցավ նավթային գների անկում, զուգահեռ տանելով ուղակի։
Արդեն փողեր հաղորդաշարն է լրատվական ռադիոյի եթերում շարունակում աշխատանքը։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, Նորայր Օվսիսյանի հետ այսօր քննարկում ենք ճգնաժամերի հոգեբանությունը ֆինանսական շուկայում։ Կարծում եմ, այսպես առանձին գիտություն կարելի է դրան նվիրել։ Նորայր ինձ վստահեցնում է, որ շատ աշխատություններ գրքեր կան, որոնք անչափ հետաքրքիր են, հենց ինչ որ պահի սկսեցի զբաղվել բորսայով, անպայման դրանք էլ կընթերցեմ։ Մենք խոսում ենք այն մասին, թե ինչքանով տեղեկատվությունը ցանկացած տեսակի ազդեցություն ունի մարդկանց հոգեբանության վրա, որ անգամ սխալ ազդակները կարող են արդյունքում դառնալ ճիշտ, հա, եթե ինչ որ մի սուտ բաց թողնես որսը։ Հիմա ինձ հետաքրքիր մի բան, ովքեր ու ինչ մասշտաբի հեղինակություն ունեցող մարդիկ կամ լրատվականներ կամ փորձագետներ են կարողանում ազդեցություն ունենալ բորսայում, չէ՞ որ ասենք, եթե հիմա մենք այստեղ ինչ-որ մի բան ասացինք, դա ոչ մի ձև, ոչ մի արձագանք չի գտնի Միացյալ Նահանգներում բորսայում։ Հուսանք չի գտնի։ Իհարկե, սկսենք նրանից, որ բոլոր մասնակիցները հետևում են հենց այն ամենահայտնի պարբերականների կամ վերլուծական կենտրոնների հրապարակումներին, որոնց որ բոլորս ծանոթ ենք, եւ յուրաքանչյուր մարտով հետևում է ֆինանսական անցուդարձին, անշուշտ առաջինը հղում է անում եւ առաջինը բացում է հենց այդ վերլուծական կենտրոնների կայքերը կամ հեռուստալիքները կամ թերթերը։ Բայց մյուս կողմից, եթե վերցնենք առանձին բորցաների մակարդակով եւ ոչ միայն հենց բուն ճգնաժամերի զարգացման տեսանկյունից, այլ առհասարակային գործընթացները, որ ամենօրյա տեղի ունենում, բորսայում կարող է ազդեցություն ունենալ նույնիսկ տվյալ վայրում աշխատող որևէ հաջողակ տրեյդերի կամ հաջողակ ներդրողի գործողությունը, եւ դա հոգեբանության տեսանկյունից բնական դրսեւորում է, անբնական է կամ վատ է, երբ որ այդ ամենը սկսվում է չարաշահվել եւ օգտագործվել համապատասխան կենտրոնների կամ նույն այդ մարդկանց կողմից։ Առհասարակ ես կարծում եմ եւ կարծացել եմ որոշ աշխատություններում նաեւ այսպիսի գաղափար, որ մարդը իր էությամբ սիրում է գնալ նրա հետևից, ում համարում է ավելի իրենից ավելի հաջողակ կամ իրենից ավելի հարուստ։ Այդպիսի մարդկանց հետևից գնացողները շատ-շատ են, մեծամասնություն են ազնում ընդհանուր հասարակության մեջ, եւ այդ նույն մարդկանց մի մասն նաեւ գործում է բորսայում։ Եվ երբ նրանք բորսայում տեսնում են իրենց կողքը ինչ որ մեկին, ով իրենցից ավելի հաջողակ է, ով ավելի մեծ բարձունքների է հասել կամ մակարդակներ է հաղթահարել, անշուշտ նրանք սկսում են հետևել նրան, եւ այդ մարդը, եթե ունենա այլ նպատակներ, կարա շատ հեշտությամբ մանիպուլացնի այդ իր հետևից եկող mass-ային, եւ այդ պիսով ինքը կարող է ազդեցություն ունենալ այս կամ այն գների տատանումների վրա կամ գործընթացների վրա։ Բայց ոչինչ չես կարողանել, մարդիկ իրենք այդպիսինն են, մարդն իր էությամբ առհասարակ, եւ ոչ միայն հայերը կամ ոչ միայն եվրոպացիները, ընդհանրապես մարդն իր էությամբ այդպիսինն է, քանի որ բոլորը ենթագիտակցորեն պահանջ ունեն, ենթագիտակցորեն ցանկություն ունեն հասնելու հաջողությունների, նրանք գնում են մարդկանց հետևից եւ անում են այն նույն գործողությունները, որոնք անում են այդ մարդիկ, մտածելով, որ անելով դա կամ գնալով այս նույն ճանապարհով, մենք էլ կհասնենք այն նույն բանին, ինչին որ հասել է նա։ Պատահական չի, որ քանի որ օրինակը բերեցինք, շարունակեմ, նույն Lehman Brothers-ի պայթյունի ժամանակ նրանց ղեկավարը կապ է հաստատում Warren Buffett-ի հետ, ու սա հրապարակված իրողություն է, եւ այդ ժամանակ էլ հրապարակային էր։ Կապ է հաստատում Warren Buffett-ի հետ, խնդրում երկու բան։ Ասում է, խնդրում եմ մեզ փող տուր, որովհետեւ մենք սննկանում ենք, ներդրումներ արա մեր մոտ կամ գնի մեր մոտից արժեթղթերի համապատասխան խմբականակ, եւ մյուս խնդրանքը դա արա հրապարակային, որովհետեւ դա իր հետեւից կբերի քո գնացի տասնապատիկ կամ հարյուրապատիկ նոր ներդրումներ մեր ընկերության համար։ Նստության երկու կողմանի շահավետ վառ ապացույց է նրան, որ մարդիկ ուղակի տեսնելով, որ Warren Buffett-ը արեց այսպիսի մի բան, կգնան նրա հետևից եւ կանեն դա, չիմանալով, որ իրանք առնում են սննկացած ընկերության արժեթղթեր կամ սննկացման ամենաեզրին կանգնած ընկերության։ Դրա արդյունքն ի՞նչ էր։ Buffett-ը մերժեց։ Ահա, դրա համար սննկացավ։ Նաեւ դրա համար սննկացավ, այսպես թե այնպես սննկացումը արդեն կարելի ասել իրողություններ ուղակի դեռ չհրապարակված, որովհետև դա ուներ իր այլ պատճառներ, իրական պատճառներ, սա հիպոթեկային այդ ճգնաժամներ, որ զարգացել էր Միացյալ Նահանգներում։ Իսկ օրինակ կա, օրինակ Բաֆետը կփրկի ինչ-որ ընկերություն, ինքը մի տեսակ շատ բացասական կերպարով է միշտ ներկայացվում։ Առհասարակ չէ, ես ասեմ, այդքան էլ վատ չէր, որ Բաֆետը չառավ, դա ուղակի շատ երկար քննարկելու թեմա է, բայց Բաֆետն ինքը առհասարակ իր էությամբ սիրում է ներդրումներ անել այլ ընկերությունների արժեթղթերում, որոնք կոնկրետ որևէ արտադրանք են տալիս, այսպես ասած, բարիք են ստեղծում հանրության համար։ Դա իր սկզբունքներից հիմնականն է իր գործունեության մեջ, եւ օրինակները շատ-շատ են, որ նա այս կամ այն նույնիսկ սկսնակ ընկերություններին կարողացել է ոտքի կանգնացնել կամ դարձնել հսկաներ միայն նրա համար, որ կանգնել է այդ ընկերության կողքին, նույնիսկ մեկ փոքրիկ հայտարարություն է արել որևէ միջոցառման ժամանակ եւ այլն։ Այդ ամենը իհարկե իր գին ունի, բայց մյուս կողմից էլ այդ ամենը ունի իր հոգեբանություն, արդեն խոսեցինք, այդ ամենը ունի նաեւ իր ուզու
շուտ անձնական մոտեցումը Բաֆետի կողմից, նա այնպես չի, որ միայն համապատասխան արժեքով կարող է այս կամ այն քայլը անել։ Մտցեք, այդ հեղինակությունը տպավորություն ստեղծեց, որ շատ ավելի մեծ իշխանություն է, քան ցանկացած ֆինանսական միլիարդներն ու մի կողմից դա մեծ իշխանություն է, մյուս կողմից էլ այդ հեղինակություններին իհարկե ստեղծում են հենց իշխանությունները, որպեսզի կարողանան համապատասխան հատվածներին հասարակության կառավարեն, որովհետև այն մարդիկ, ովքեր գնում են այդ իշխանության հետևից, այդքանով իրանք արդեն կառավարելի են։ Այսինքն եւ երկու կողմից էլ կա, հա։ Լավ, ինչ կարգի սառնասիրտ հավասարակշռված ու ադեկվատ պետք է լինես, որպեսզի կարողանաս դիմակայել ու այդպես հոսանքին հակառակ գնաս։ Մտածես, որ միևնույն է, Ուորեն Բաֆետից շատ ես հասկանում ու իր արածով չպետք է անես, այլ լրիվ հակառակը։ Այնպես չի, որ միշտ պետք է հոսանքին հակառակ գնալ, որովհետեւ գետեր կան, որտեղ երբ դու հակառակ ես հոսում, դա շատ հաճելի է եւ այսպես մերսում է մարմինդ եւ հանգստացնում, բայց գետեր կան, եթե հակառակ հոսես, դա մահացու է, որովհետեւ երբեմն հոսանքը վարարում է, իր հետ բերում է խոշոր քարեր, ծառեր եւ այլն։ Այդ դեպքում առհասարակ գետից դուրս գալը ինձ թվում է ամենաապահովը կլինի, բայց նույնիսկ այդ դեպքում հոսանքի ուղությամբ լողալը նույն այդ հաճույքը տալիս է, որովհետեւ միևնույն է, ջուրը ավելի արագ կգնա քան դու, քո կողքերով, քո տակով եւ այլն, եւ դու նույնպես հաճույք կստանաս։ Այսինքն ուղղակի ստապությունը պետք է, որպեսզի դու միշտ ճիշտ գնահատես, թե ինչ իրավիճակ է այս պահին շուկայում, արդյոք սա այն հոսանքն է, որի հակառակ արժի լողալ, այն հոսանքն է, որին արժի մտնել դրա մեջ, եւ արդյոք սա այն պահն է, երբ ուղղակի կարելի է փակել գործարքները եւ հետեւել ուղղակի շուկայական իրադարձությունը եւ սպասել մինչեւ հանդարտմանը։ Այստեղ ստապությունը ավելի շատ այդ իրավիճակի վերլուծության համար է պետք, ոչ թե գործողությունների, գործողությունները այսպես թե այնպես պիտի ստապ լինեն։ Կանք արդեն հետ ճգնաժամային վիճակին, ինչ է փորձը ցույց տալիս, այ նույն օրինակ Հունաստանի ու Չինաստանի դեպքում կարծես թե կրկերը հանդարտվեցին, ամեն ինչ նորմալ է, հա, ամեն ինչ անցյալում չի, բայց դեռևս նորմալ ներդրողների վստահությունը վերականգնելը ինչ ժամանակ է պահանջում։ Ներդրողները հիմնական բաժան են երկու խմբի, նրանք ովքեր ունեցան կորուստներ եւ հիմա ստրեսային իրավիճակում են եւ նրանց դժվար է համոզել, որ նորից ներդրումներ կամ կարճաժամկետ գործարքներ անեն նույն արժեքներով, որոնցից նրանք կորցրել են, որը ինքնին շատ վատ է, առասարակ որևէ վերաբերմունք, որևէ արժեքի նկատմամբ պետք չէ ունենալ։ Ես սա սիրում եմ, սա չեմ սիրում, ատում եմ չինականը։ Դա շատ վտանգավոր։ Շատ գործընկերներ կամ ծանոթներ կան, ովքեր որ ոլորտում գործունեն, ասում են, ես չեմ սիրում, օրինակ, բրիտանական ֆունտին, ես սիրում եմ շվեյցարական ֆրանկին, դա խիստ վտանգավոր մոտեցում է։ Մյուսները, ովքեր դուրս էին այս ամենից, չեն ունեցել կորուստներ եւ սպասում էին ամենահարմար պահի, որպեսզի մտնեն գործարքի մեջ եւ էժան գնով առնեն այդ արժեքները, մյուսների համար էլ ուղակի անհրաժեշտ է որևէ ազդանշան։ Եվ այդ ազդանշանը այս պահին տալիս են հենց պետությունները եւ համակարգերը, ցույց տալով, որ տեսեք, ամեն ինչ կարգավորվեց, մենք արեցինք այս քայլերը, այս ամենը ուղղված է հենց նրա համար, որպեսզի այն մարդիկ, ովքեր ունեն ազատ միջոցներ, ի վերջո բերեն իրենց ազատ միջոցները եւ ներդնեն։ Իդեպ, երբ այս ներդրողները սկսեն եկամուտ ստանալ, այն ստրեսային իրավիճակում գտնվողները ելնելով իրենց ստրեսից կսկսեն արագ ներդրումներ անել այդ նույն արժեքին։ Այո, օրինաչափությունը, անմիջապես մոռանում են, որ իրենք չեն սիրում, ասենք, հունական պարտատոմսերը եւ սկսում են սիրել, ինչու, որովհետեւ իրենց կողքինը, ով ուղակի ավելի ճիշտ էր գտնվել իր հաշվարկներում եւ դուրս էր եկել գործարքներից, սկսեց եկամուտ ստանալ։ Իսկ յուրաքանչյուր կորուստ ունեցողի համար եկամուտի փոքրիկ թիվն էլ անմիջապես վառ լույս է վառում, որ ահա կսկսեմ վերադարձնել իմ կորուստները։ Արդեն խոսել ենք, որ վտանգավոր է մտածել կորուստները վերադարձնելու մասին, բայց ոչինչ չես կարող անել, այդ հոգեբանությունը գործում։ Ամփոփ ենք արդեն նորը, շնորհակալություն հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Ես եմ շնորհակալ։ Հերթական անգամ համոզվեցի, որ ֆինանսական աշխարհը ոչ մի բանով չի տարբերվում այն կենցաղից, որում մենք ապրում ենք, հետեւաբար նույն գործողությունները, որ կատարում ենք կյանքում, երևի թե վերարտադրում ենք հետո ֆինանսական շուկայում։ Անշուշտ, որովհետև նույն մարդն է, նույն մարդիկ են, ովքեր ապրում են ինչ-որ կյանքով, առավոտյան գնում են աշխատանքի, որը բորսան է, այնտեղ անում են գործողությունները նույն տրամաբանությամբ, ինչ որ անում էին գործից դուրս եւ վերադառնում են իրենց կյանքին։ Ու ամեն դեպքում այս ինֆորմացիային, եթե տիրապետեն, եթե հոգեբանության տիրապետեն, գոնե կողքից հայացքով կարելի է շատ ավելի ճիշտ գործարքներ կատարել։ Այսքան հարգելի ռադիոլսողներ, Արթուն Փողեր հաղորդաշարն էիք լսում, տաղավարում աշխատեցինք ես, Սաթեն Միքայելյանը, եւ հաղորդման հեղինակ, թրեյդեր Նորայր Մովսիսյանը։